Բանգազինյան, այստեղ պարոն Մանուկյանը, երբ որ ձեր ներկայացնում էր, այնտեղ երբ որ ասես տարածքային կառավարման և ենթակառուցվածքների փոխ վարչապետ, խոսքը վերաբերում է Հովիկ Աբրամյանին, չսխալվեցի, և հետագայում դուք շարունակել եք Հովիկ Աբրամյանի օգնականը լինել ազգային ժողովում, խորհրդական, միաժամանակ զբաղվելով գիտությամբ, շատ լավ. Պարոն Ղազանյան, հիմա հարցս հետևյալն է, այստեղ ներկայացրել է Հայաստան խմբակցությունը ձեր թեկնածությունը, բայց մենք գիտենք, որ Հայաստան խմբակցությունը ունի առաջնորդ, հանձնից Ռոբերտ Քոչյանի, Ռոբերտ Քոչյանի հետ խորհրդակցված է ձեր թեկնածությունը ներկայացնելու հարցը, դուք տեղյակ եք? Չէ, մի քանի հարց ունեմ սրանից։ Շնորհակալություն հարցի համար, ես ուզում եմ, որպեսզի մեր քաղաքացիների մոտ չմնան մութ հարցեր, ես զբաղվել եմ մասնագիտական գործունեությամբ տարածքային կառավարման նախարարի խորհրդականի պաշտոնում։ Մենք նիստավարտելուց հետո Վլադիմիրի հետ կշարժվենք, հանգիստ, մենք ամեն ինչ լավ կլինի, էլի դուք շուտով։ Ասեմ, որ ես այնտեղ իրականացրել եմ բացառապես մասնագիտական գործունեություն, մասնավորապես համակարգել եմ համայնքային կառավարման տեղեկատվական համակարգի ներդրման պրոցես համաշխարհային բանկի արդիականացման ծրագրի շրջանակներում, ինչպես նաև համակարգել եմ համայնքային ծառայության համակարգի ներդրումը, քանի որ ունեցել եմ մասնագիտական փորձառություն քաղաքացիական ծառայության համակարգի ներդրման ժամանակ։ Տեսեք, ես լինելով երկու անգամ եղել ընտրություններ այդ ընթացքում 2004-2008 թվականներին, ես ամբողջ ընթացքում ոչ միայն կուսակցական չեմ դարձել, ոչ միայն չեմ ներգրավել ընտրություններ, այլ նույնիսկ աշխատանքային հարաբերություններով նախընտրական շտաբ չեմ տվում, չեմ եղել։ Ես կոնկրետ հարց եմ տվել, պարոն Ղազանյան, դուք հարցը նախաբանում եք, պարոն Քոչյան, դրան է, դրա մասին եմ խոսում, ու իրականը խոսքը սողված են մեր քաղաքացիներ, դեռ լսում են հիմա մեզ, նայում են, եւ նույնիսկ երբ որ կար աշխատանքային հանդիպման կարիք, ապա հանդիպումը լինում էր կառավարության շենքում, աշխատասենյակում եւ զեկուցվում էր այն ոլորտների վերաբերյալ, որոնք ես վերապահված են։ Իմ տեխնացիոնը քննարկված է մեր Դաշինքի առաջնորդի հետ միասին, որոշումը կայացված է նրա մասնակցությամբ եւ իր կողմից, շնորհակալություն։ Դե ճշտում, հիմա պարոն Ղազանյան, երբ որ աշխատում եք, պարոն Հովհաննես Աբրամյանի, Հովիկ Աբրամյանի օգնական, դուք աշխատավարձ եք ստանում, խորհրդական, աշխատավարձ ստանում եք և զբաղվում եք գիտական գործունեությամբ, ձեր հայտարարագրում վերևումով դուք շատ հարուստ եք, դա գիտական գործունեության արդյունքում է, թե պարոն Հովիկ Աբրամյանի մոտ աշխատանքի արդյունքում։ Շնորհակալություն հարցի համար, ես 2010 թվականից բնական հասկանում եմ, ոչ մի խնդրի պարոն Քոչյան, իհարկե հարցը ընչել է, պատասխանը ևս կընչի, ես 2010 թվականից պետական ծառայության մեջ չեմ եղել, արդեն 10 տարի ես պետական ծառայության մեջ չեմ, և այդ հայտարարագիրը, որ ես ներկայացրել եմ, բացարձակ որևէ առնչություն չունի 2010-2009 կամ 2007-2008 թվականներին։ Նախարարի խորհրդականը ինքնին շատ լավ հասկանում է, եղել է ևս խորհրդական, պարոն Քոչարյան, դուք լավ գիտեք, որ խորհրդականի պաշտոնում հնարավոր չէ, դուք եղել եք խորհրդական, ակոչվում, նո հա, շատ լավ մարդու իմ կոմից հարգված ազգային հերոսի, իրոք մեր պարապետի, ես խոնարհվում եմ իր աշիրիմի առջև, չնայած որ խմբակցությունում կան ձեր խմբակցությունում մարդիկ, որոնք այդպես չեն կարծում, ինչևէ, եղել է դիլուցը հնչել է, մենք լսել ենք դրա մասին, կարծում եմ դու պետք է արձագանքեիք դրան, բայց չէ, ես արձագանքել եմ, ի տարբերություն ձեր զար արձագանքի շշանետման ժամանակ, խնդրեմ շարունակեք։ Նո ամեն դեպքում, հա, շնորհակալություն, ուրեմն ինչ վերաբերվում է հայտարարագրին, ապա ես 10 տարի կրկնում եմ, չեմ զբաղվել պետական ծառայությամբ, որևէ ելք և մուտք չեմ ունեցել պետական բյուջեի միջոցներին, չեմ կառավարել որևէ պետական բյուջետային մարմին, ես զբաղվել եմ իմ գործունեությամբ, նաև ունեցել եմ հնարավորություն օրենքով չարգելված ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու, ոչ միայն Հայաստանում, այլ նաև Հայաստանից դուրս, հարաբերությունները բավական լայն են, շփումները ևս նաև Հայաստանից դուրս, և ես ունեցել եմ այդ հնարավորությունը, որպեսզի իրագործեմ և իրականացնեմ իմ ունեցած գաղափարները և նաև ձեռնարկատիրական գործունեությունը, շնորհակալություն։ Շատ լավ, ես վերջին հարցը տամ և հարցի հնարավորություն տամ մյուս մեր գործընկերներին։ Լարված իրավիճակներ ունեցանք ազգային ժողովում և ամենալարվածը իմ համար դա այն օրն էր, երբ որ Սերյան Օհանյանը շշանետում կատարեց ամբիոնի ուղությամբ, և դրանից հետո լարվածությունը շատ հասավ իր կիզակետին, և այնտեղ երևում է, որ այն աստիճանի հասա, որ նկատվեց նաև ձեր կողմից շշանետումը անմիջապես այդ թողբոյի մեջ, և ես ինքս ուշադիր նայել եմ ձեր այդ հանդիպումից հետո, դուք բավականին բոյով եք և շիշը ուղում եք դեպի գործադիր մարմնի ղեկավարի ուղությամբ, դա
միտումնավոր էր այդպես, թե դուք ինքնաբուխ այդպես որոշեցիք այդ ուղությամբ շիշենեք, չգիտակցելով, որ պետական պահպանությունը իրականացնում է գործառույթ կապված երկրի համար մեկ պաշտոնյայի հետ կապված, եւ այնտեղ այդ շիշը կարող էր դիտվել ամեն ինչ, եւ դրանից հետո կարող էր լարվածությունը վերածվել լրիվ ուրիշ բանի, դուք դա գիտակցեցիք շիշի այդ ուղությամբ նետելուց, խնդրեմ։ Շատ լավ, ուրեմն երբ որ տեղի ունեցավ առաջին էմոցիոնալ պորտկումը պարոն Նովանյանի արդարացված վիրավորանքինի պատասխան, ես անմիջապես իմ տեղից վերկացա, որպեսի հասնեմ գեներալի մոտ, քանի որ սպասում է նաև իր նկատմամբ հարցակում, քանի որ իմանալով գեներալի ներկայացնեմ նաև իր ոտքի հետ կապված խնդիրը, խնդիրը դրված իմ առջև անմիջապես գտնվել նրա կողքին պաշտպանել, որպեսզի նրա հետ կապված որևէ հարց։ Ճանապարհին իմ գլխին կպավ շիշ, երբ որ ես շիշնում էի աշճանների վրա։ Երկրորդ ես եկա հասա գեներալի մոտ, կանգնացեի շարքում, հարվածեց երկրորդ շիշը ինձ, ընդ որում ես դեմքով կանգնացեի դեպի ամբիոնը և գտնվում էի առաջին շարքում, դա հետևից չէր կարող լինել, շիշը եկավ հետ ուղությունով, ես առանց նայելու վերցրեցի և շիշը նետեցի նույն ուղությունով, որտեղից որ դա եկել էր։ Հիմա ես ասում եմ, հետագայում տեսնելով շիշը գնաց դեպի Մեհեր Գրիգորյանի կողմ, իրականում անկեղծ վազգատով չէի ցանկանա բացարձակ, որտեղ ճանաչում եմ Մեհեր Գրիգորյանին շատ վաղուց և ուզում եմ առիթ օգտագործեմ նաև իրեն ասելու, որ պարոն Գրիգորյան, դա ձեզ հետ որևէ առնչություն և առհասարակ որևէ անձի, որևէ կոնկրետ սուբյեկտ թիրախավորում չեմ ունեցել, հատկապես երբ որ ձեր կողմից նշված մարդը այդ պայն իր տեղում նստած չէ, նա արդեն աստիճանների մոտ է դուրս է գալի դահլիճից, հետևաբար իմ կողմից որևէ անձ, որևէ պաշտոնյա այդ նպատակով չի թիրախավորվել, ընդամենը շիշը ինձ վրա հարվածած շիշը վերադարձվել է հետ, ընդամենը դայատեղի ունեցել։ Մաթեմատիկան, ֆիզիկան, դա շատ կարևոր է։ Աննա, Աննա ջան։ Անժելիկա, Անժելիկա։ Պատերա Սամանե։ Всё, чуть хорошо. Давайте научный город. Арине, исполните себе вот. Да, хорошо. Учись хорошо. Все будет хорошо. Деньги у вас есть? Сколько общее количество? 51. Детей всего, да? Сколько? Да? Мы очень рады, что вас пригласили.